Հասարակ սադրանք, այսպես են քաղաքական ուժերը որակում նախորդային հովտաշատում տեղի ունեցած դեպքը։ Էպիկենտրոնի նկարանող խմբի նկատմամբ տեղի ունեցած հարցակումը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախաձեռնող խմբի ղեկավարի տարեվերջյան ամփոփման թեմաներից մեկն է։ Հայտնի սիցիլական կանոնների համաձայն, ասում են, սա մեր հողն է, մեր գյուղն է եւ այլն եւ այլն։ Ընդ որում, Սադրանքի ամենաբնութագրական հատվածը այստեղ այն էր, որ նրանք իրենց հետ բերում են բեռնատար մեքենաներ եւ վստահության ակցիայի նպատակը կարծես թե դառնում է ձուկ գողանալը։ Սուրենյանցը նկատում է, տեղի ունեցածը քաղաքական ակցիա չէ, քանի որ ակցիայի մասնակիցները շահագրգռված չեն եղել, որպեսզի այն լուսաբանվի, այլապես լրագրողին, օպերատորին չէին քաշքշի եւ տեսախցիկը չէին վնասի։ Մի երկրում, որտեղ ոտնձգություն է կատարվում մասնավոր սեփականության նկատմամբ, այսինքն արդյունք ստեղծող մարդկանց նկատմամբ, մի երկրում, որտեղ ոտնձգություն է կատարում ԶԼՄ-ների նկատմամբ, այս պարագայում խոսել ժողովրդավարության անշրջելության կամ ընդհանրապես ժողովրդավարական ինստիտուտների մասին կարելի մեծ վերապահումով կամ նույնիսկ չակերտներով։ Ամենայն դեպս սրանք երևույթներ են, որտեղ չպիտի ունենան որևէ քաղաքակիրթ երկրում։ Ավելին ասեմ, իմ համար արտառոց է այն փաստը, որ երեկվա իրադարձություններից հետո առայժմ ոստիկանությունը հաղորդում չի տվել բերման ենթարկվածների, ձերբակալվածների մասին։ Սա նույնպես արտառոց է, որովհետև ակնհայտորեն մենք բոլորս կադրերում նույնիսկ տեսել ենք խուլիգանության դրվագներ։ Ես կարծում եմ, եթե ասֆալտին փռելու կամ թաթիկներ կտրելու անհրաժեշտություն կար, սրանից լավ առիթ չկար։ Պետության հիմնասյուներից մեկը սեփականության իրավունքն է, իսկ Նոր Հայաստանում այն մեծ վտանգի տակ է դրված, ահազանգում է բանախոսը։ Այստեղ ըստ էության մասնավոր սեփականության ինստիտուտի նկատմամբ ոտնձգության փաստի հետ գործ ունենք, որը կրկնում եմ, արտառոց է ոչ միայն Նոր Հայաստանի համար, այլ որևէ դեմոկրատական երկրի համար։ Որտեղ դեմոկրատական երկրի առաջին հատկանիշը մասնավոր սեփականության ինստիտուտի պաշտպանությունն է։ Հավատացնում եմ ձեզ, որ երեկվա ինցիդենտը ինդիկատորային էր եւ ինքը բերելու է շատ ծանր հետևանքների ներդրումային առումով, տնտեսության զարգացման առումով, որտեղ եւս մեկ անգամ փաստվեց, որ այս երկրում խաղի կանոններ ըստ էության չկան։ Խոսքս թե քաղաքական խաղի կանոնների մասին է, թե տնտեսական խաղի կանոնների մասին է։ Սուրենյանցի խոսքով լոկալ մակարդակում փոքր քաղաքներում, համայնքներում քաղաքացիների մեջ ատելություն է սերմանվում հարուստ մարդկանց հանդեպ։ Ըստ նրա, արկային կուլակաթափության նախադրյալներ, ինչը հղի է տնտեսության համար աղետալի հետևանքներով։ Իշխանության քաղաքականությունը նպաստում է, որպեսզի երկրում նման անցանկալի երևույթներ տեղի ունենան։ Երբ որ չակերտավոր պողոսներ համարում են, որ իրենց վատ ապրելու պատճառը ոչ թե իշխանության անարդյունավետ կառավարումն է, այլ բիզնեսը։ Կուսակցության առաջնորդը սևերի եւ սպիտակների հակադրության համատեքստում է դիտարկում նաեւ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրությունը։ Անընդունելի է համարում վարչապետի եւ այդ պաշտոնում ընտրված Արմեն Մելիքբեկյանի հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանն ըստ էության անհարկի քաղաքականացրեց ֆեդերացիայի ընտրությունների նախագահի ընտրությունների հարցը եւ ըստ էության պետական մասշտաբով օրնվեց Արմեն Մելիքբեկյանի ընտրությունը, որը դարձյալ ես սխալ եմ համարում, անկախ նրանից Արմեն Մելիքբեկյանի անձին ինչպես են վերաբերվում, որովհետև ֆուտբոլը եւ սպորտը ընդհանրապես ապա քաղաքական երևույթներ են եւ առհասարակ պետական նման ֆետիշացումը ֆեդերացիայի նախագահի ընտրության հակասում է UEFA-ի եւ FIFA-ի կանոնադրություններին եւ ես գրեթե համոզված եմ, որ համապատասխան արձագանքներ այդ կառույցներից լինելու են։ Իսկ այս ընթացքում իշխանության վարկանիշը ընկնում է, ընդդիմության վարկանիշը բարձրանում, միջազգային կազմակերպությունների հարցումներն են վկայում։ Դա է պատճառը, որ փորձ է արվում ճնշել ընդդիմախոսներին։ Եթե նայում ենք ամերիկյան հարցումներին, նույն Հանրապետական միջազգային ինստիտուտի հարցումներին, բարգավաճ Հայաստան կուսակցության վարկանիշը զարգացում է ապրել անցած ընտրությունների համեմատ 5%-ով։ Եթե հավատում ենք Գելափի հարցումներին, բարգավաճ Հայաստանի վարկանիշը աճել է 10%-ով։ Երրորդ հարցման արդյունքներով բարգավաճի վարկանիշը աճել է 14%-ով։ Այսինքն թրենդ կա, իշխանությունը
զգալով վարկանիշի անկումը, ագրեսիվ քաղաքականություն է վարում, փորձելով լրացնել ընդդիմադիր ձայները։ Սա ակնհայտ է։ Այս առումով իշխանություններին ի սկզբանե անհանգստացրել էր այն, որ Աբովյան քաղաքում հաղթել է Բարգավաճ Հայաստան կուսակցության համակրանքը վայելող թեկնածուն, Սուրենյանցին նաև այլ տեղեկություններ են հայտնի դարձել։ Շատ վտանգավոր եմ համարում, որ վերջին 2-3 օրերին իշխանության ներկայացուցիչներ խոսել են այն մասին, որ չի բացառվում մյուս տարի Աբովյանի քաղաքում արտահերտ ընտրություններ, որտեվ քրեական գործեր կան հարուցված Աբովյանի քաղաքապետանի հետ կապված։ Սա կնի շատ վտանգավոր միտում։ Այդ քրեական գործերը հարուցված էին ամռանը նաև, նույն գործերը, երբ որ իշխանության թեկնածուն պարտվեց։ Այսինքն իմաս այսպես է ստացվում, որ հասարակության մի զգալի մասի մոտ կասկածներ է առաջանում, որ նշանակալի որևէ քաղաքում, երբ հաղթում են դիմության թեկնածուն, հետո իշխանությունը տարբեր ձևեր է փնտրում այդ թեկնածուից ազատվելու և նոր ընտրություններ անցկացնելու համար։ Սև սպիտակը ենթադրում է բարիկատներ, այնինչ անհրաժեշտ է հասարակական համերաշխություն, հենց դա են ակնկալում քաղաքական գործիչները 2020-ին ընդառաջ։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։